ես միշտ ցանկացել եմ զբաղվել վլոգինգով, բայց միշտ հետաձգել եմ դա։ Եղել է ժամանակ, որ ամաչել եմ, չգիտեմ, այսպես նստեմ, չգիտեմ, այգում վիդեո նկարեմ, հա, հետո մտածել եմ, որ ինչ-որ մարդիկ, չգիտեմ, կարծիք կարտահայտեն, այդ կարծիքը ինձ դուր չի գա, ու ես, չգիտեմ, շատ ժամանակ նույնիսկ նկարել եմ, ջնջել եմ այդ հոլովակը կամ վիդեոն, բայց անցել է գրեթե 10 տարի, ու իմ հետ սովորած շատ ուսանողներ հիմա դառել են հայտնի բլոգերներ։ Իհարկե դա նրա արդյունքն է, որ նրանք միշտ հավատացել են դրան, որ իրենք պետք է դառնան բլոգեր ու սիրել են այդ։ Երևի մեջ էլ ա եղել այդ սերը, բայց ես ավելի շատ ուշադրություն եմ դարձրել կողքից ինչ կասեն, ինչ կմտածեն, այ դրա մասին, դա ամենամեծ սխալն է երևի։ Հիմա էլ որ նկարում եմ, կողքից մարդ ա նայում, ասում եմ, որ ինչ։ Դա փորձում ես հաղթահարել քո մեջ, մեկ էլ սխալվելու վախը, որ ինչ-որ մի բառ սխալ կասես ու ինչ կմտածեն։ Հավատացնում եմ, այն մարդիկ, ովքեր որ ձեր մասին ձեզ կենտրոնացել են, որ վատը մտածեն, կմտածեն առանց այս վիդեոյի էլ։ Ու չգիտեմ, երևի երբեք էլ ուշ չի սկսել ինչ-որ, մանավանդ այս ոլորտում, թեկուզ և սկսնակի դեր։ Չգիտեմ, եթե համաձայն եք, կարող եք կոմենտ գրել, պլյուս դնել, ինչ-որ բան անել, կամ թեմաներ առաջարկել, խոսենք այդ թեմաներով։ Այսքանը։